Հարգելի գործընկերներ, քննարկում ենք հարց համար 56-ը կառավարության 2024 թվականի մայիսի 16-ի համար 710 Լ որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին հարցը։ Խոսքը Ղարաբաղից տեղահանված ընտանիքների բնակարանային ապահովման պետական աջակցության ծրագրում փոփոխություններ անելու մասին է։ Զեկուցող աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Արսեն Թորոսյան։ Համեցեք, պարոն Թորոսյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ։ Նախագծով առաջարկում ենք ծրագրի արդյունավետության բարձրացման նպատակով կարգավորել իրավակիրառ պրակտիկայում ի հայտ եկած որոշ խնդիրներ, ինչպես նաև վերանայել ծրագրով սահմանված աջակցության չափերը։ Մասնավորապես առաջարկում ենք ծրագրի շրջանակներում որպես ընտանիքի անդամ դիտարկել մինչև 2026 թվականի դեկտեմբերի 31-ը ներառյալ ծնված երեխաներին, անկախ այն հանգամանքից, թե երբ են նրանք ներկայացրել առցանց դիմում հայտարարությունը և ստացել ծրագրով նախատեսված հավաստագիրը, քանի որ ներկայում գործող իրավակարգավորմամբ 25 թվականի հունվարի 1-ից մինչև 26 թվականի դեկտեմբերի 31-ը ներառյալ ծնված երեխան համարվում է շահառու, եթե ընտանիքն առցանց դիմում հայտարարություն ներկայացրել է և ծրագրով նախատեսված հավաստագիրը ստացել է մինչև 25 թվականի դեկտեմբերի 31-ը։ Մյուս առաջարկով առաջարկում ենք սահմանել, որ գործող հիպոթեքային վարկի մարման աջակցությունից կարող են օգտվել նաև այն շահառուները, որոնք բնակելի անշարժ գույքի ձեռքբերման կամ անհատական բնակելի տան կառուցման նպատակով 25 թվականի հուլիսի 1-ի դրությամբ ստացել են ոչ թե հիպոթեքային վարկ, այլ հիպոթեքային վարկի վերաֆինանսավորման նպատակով նրանց տրամադրվել է անշարժ գույքի գրավով սպառողական վարկ։ Առաջարկում ենք նաև սահմանել, որ եթե շահառուն դրական մնացորդը ցանկանում է իրացնել կահույքի կամ կենցաղային տեխնիկայի գնման ուղղությամբ, ապա այս դեպքում աջակցության գումարը փոխանցվում է վաճառողի բանկային հաշվին, հարկային օրենսգրքի 55-րդ հոդվածի երկրորդ մասի 1 և 5-րդ կետերով սահմանված փաստաթղթերի հիման վրա, իսկ դրանք են հարկային հաշիվը, հաշիվ վավերագիրը, հսկիչ դրամարկղային կտրոնը, ԱՀՀ-ի վերադարձի հարկային հաշիվը, ապրանքի տեղափոխման բեռնագիրը։ Ներկայումս սահմանված է բացառապես հաշիվ ապրանքագիրը, ինչը իրավակիրառ պրակտիկայում խնդիրներ է առաջացնում։ Մյուս կետով միջգերատեսչական հանձնաժողովի աշխատանքն առավել արդյունավետ կազմակերպելու նպատակով առաջարկում ենք սահմանել, որ թե ծրագրին դիմած և շահառուի կարգավիճակ չստացած դիմումատուի տվյալներն առկա են Ղարաբաղի անհատական հաշվառման տվյալների բազայում կամ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության կողմից վարվող դպրոցների կառավարման տեղեկատվական համակարգում, որտեղ արտացոլված է տեղեկատվություն այն մասին, որ ծրագրին դիմած և շահառուի կարգավիճակ չստացած դիմումատուն 20 թվականի սեպտեմբերի 27-ից 22 թվականի դեկտեմբերի 12-ից առաջ առնվազն 12 ամիսների ընթացքում աշխատել կամ սովորել է Ղարաբաղում, ապա նրան շնորհվում է շահառուի կարգավիճակ անկախ որոշմամբ սահմանված մյուս փաստաթղթերի առկայությունից, այսինքն ավելի դյուրինացնում ենք շահառուի կարգավիճակ ստանալը։ ԵՒ վերջի առաջարկով, որը նաև դուք հնչեցրեցիք, պարոն վարչապետ, նախագծով առաջարկվում է վերանայել ծրագրով սահմանված աջակցության չափը, մասնավորապես ընդլայնել 4 միլիոն դրամ սահմանաչափով բնակավայրերի ցանկը, որոնք ներկայումս 611-ն են, և ավելացնել դրանք 150 բնակավայրով, և խոսքը վերաբերում է Երևանին սահմանակից համայնքներին, նախկինում Երևանը և Երևանին սահմանակից համայնքները սերտիֆիկատների իրացման ժամանակ կարող էին շահառուները ստանալ 3 միլիոն դրամի փոխհատուցում, իսկ հիմա Երևանից բացի Երևանամերձ Երևանին սահմանակից համայնքների դեպքում կդառնա 4 միլիոն դրամ, այսինքն ըստ էության կլինի Երևանը 3, որոշ սահմանամերձ համայնքներ, որոնք 5 են, կմնան 5 և մնացած բոլորը կդառնա 4, եթե թույլ տաք արագ ասեմ սահմանակից համայնքների անունները, Աշտարակ համայնք։ Բերեք, պարոն Թորոսյան, մի հատ կետ-կետ ավելի բան Շատ լավ։ հասկանանք, էլի։ Այսինքն առաջի կետը վերաբերվում է մինչև 2026 թվականի դեկտեմբերի 31-ը ծնված երեխաներին։ Այսինքն այն օրվա մեր քննարկման ժամանակ էլ կոնկրետ տենց օրինակ ունեինք, ոնց է աշխատելու այս պարագան, այսինքն պիտի ընտանիքը սպասի երեխան ծնվի, հա։ Երբ որ երեխան ծնվում է, այսինքն իրանց սերտիֆիկատի գումարը ավելանում է, որտեվ կարող են լինել։ Այսինքն սա նշանակում է պիտի սպասեն մինչև երեխայի ծնվել, չպիտի բնակարան ձեռք բերեն։ Չէ, այսինքն երբ որ ծնվում է, իրանց սերտիֆիկատի գումարը ավտոմատ ավելանում է, և եթե նույնիսկ ձեռք են բերել, իրենք ունեն նաև հնարավորություն այդ դրական մնացորդը այլ նպատակներով օգտագործելու, կշարունակեն օգտագործել։ Այսինքն մինչև 2026 թվականի դեկտեմբերի երեխան ծնվեց, անկախ ընթացիկ կարգավիճակից, լրացուցիչ, թե 4-ա, թե 5-ա, թե 3-ա։ Իրենք ունեն անհատական հաշիվ, մենք ունենք նաև առցանց համակարգ, որտեղ երևալու այդ դրական մնացորդը, նաև այն սահմանաչափերը, որով որ կարող են այդ դրական մնացորդը օգտագործել, ինչպես նշեցի, կահույք, կենցաղային տեխնիկա, որոշ դեպքերում հողամաս, կարող են օգտագործել։ Շատ լավ։ Երկրորդը ինչ դեպքի համար են կարգավորում սա, ինչ։ Պարոն վարչապետ, եղել են շահառուներ, իրենք քիչ են թվով, բայց արդարության համար ենք այս կարգավորումը անում, որոնք այդ պահին ոչ թե հիպոթեկային վարկով են այդ նույն տունը ձեռք բերել, այլ տեսակի վարկատեսակով, բայց միևնույնն է տուն են ձեռք բերել, ոչ թե պարզապես վարկ են վերցրել եւ այդ գումարը ծախսել են այլ նպատակներով։ Դիմումներ ենք ունեցել քաղաքացիներից եւ հարկ ենք համարել ուղղումը կատարել, Այսինքն որպեսզի ոնց այլ տեսակի վարկով, ոնց սպառողական վարկով տուն են ձեռք բերել։ Համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Այս դեպքերում մեծամասամբ իրենք առաջին փուլում հենց հիպոթեկային վարկ էլ կոչվել են։ Բայց բանկային համակարգը շուկայում այսպիսի առաջարկ ունի, եթե մարդը ունի հիպոթեկային վարկ, առաջարկում են տեղափոխել մեկ բանկից մյուս բանկ եւ ավելի ցածր տոկոսադրույքով վերաֆինանսավորել։ Եւ այդ դեպքում, երբ որ մարդը հիպոթեկային վարկը ֆինանսավորած տեղափոխում է հաջորդ բանկը, այդ նոր բանկը երբեմն այդ վարկը անվանում է ոչ թե հիպոթեկային, այլ սպառողական վարկ անշարժ գույքի գրավով։ Այսինքն տրամաբանորեն նույն վարկն է եւ տրված է եղել սկզբնապես տունը ձեռք բերելու համար, բայց տեղափոխելուց հետո կոչվել է սպառողական վարկ։ Իրենք նույնականացվող հարցեր Հիմա նման շահառուների համար մենք ինչ ենք սահմանում, որ ինչ։ Մենք ունեինք արդեն սահմանված այդ 2 միլիոն դրամ յուրաքանչյուր անձի հաշվով փոխհատուցման Հա, եթե համակարգ։ հիպոթեք ուներ Հա, ինքը, եթե հա, հիպոթեք է, հասկացա։ գործող Այսինքն հիպոթեք։ հիպոթեք անվան բացակայության պատճառով, որպեսզի մարդիկ Չեն չզրկվեն կարողանում, այո։ նույն նպատակի համար, արդեն, Այո։ այսինքն ըստ էության դե ֆակտո նույն վիճակը, Այո։ դե ֆակտո վիճակը Դե յուրե են նույնականացնում ենք դարձ։ դե յուրեին, այսինքն Այո։ դե յուրե նաև կանաչ լույս ենք տալիս այս դեպքին։ Այո։ Շատ լավ։ Երրորդ դեպքը, երրորդ կետը ինչի մասին է։ Երրորդ կետը, պարոն վարչապետ, նրա մասն է, որ ավելի հեշտ ենք դարձնում այդ իրացման գործընթացը դրական մնացորդի, որովհետև այսօր սահմանված միայն հաշիվ ապրանքագրով, միայն հաշիվ ապրանքագրով փոխհատուցումները ըստ էության շատ են սահմանափակում։ Մենք թույլ ենք տալիս նաև այլ վճարային փաստաթղթեր, որոնք որ ծախսագրելու հնարավորություն են տալիս մեր հարկային համակարգում կիրառել, ինչպես նշեցի, ասենք, որպես ամենաշատ կիրառվող օրինակ ՀԴՄ կտրոնը, որ եթե ՀԴՄ կտրոնով այդ բանը կատարվում է, գործարքը, ապա փոխանցումը կատարենք մենք։ Հեշտացնում ենք, դյուրինացնում ենք քաղաքացիների, ըստ էության իրենց կենցաղային պայմանները բարելավելու հնարավորությունը, որտեղ այդ դրական մնացորդը դրա վրա Այսինքն փաստաթղթավորման պահանջները նվազեցնում ենք, բայց այնուամենայնիվ Ընդլայնում ենք, որ անպայման լինի, բայց լինի նաև այլ տեսակի փաստաթուղթ։ Շատ լավ։ Չորրորդ կետը։ Չորրորդ կետը դա միջգերատեսչական հանձնաժողովի որոշումները կայացնելու հիմքերի ընդլայնումն է, այսինքն եթե կլինեն տվյալները այլ բազաներում, ստեղ կոնկրետ ԿԳՄՍ մեր գործընկերների բազայում տվյալները, նաև անհատական հաշվառման տվյալների բազայում Ղարաբաղի, որ համարենք շահառու իրանց, որտեվ հաճախ փաստաթղթերի շատ ավելի շատ պահանջներ ունենք հիմա, շատ ավելի շատ փաստաթղթեր պետք է ներկայացնել, Շահառու որպեսզի ինչի համարվեն շահառու։ Ծրագրի շահառու, որտեղ Այս ամբողջ ծրագրի շահառու։ Բնակապահովման ծրագրի շահառու եւ փաստացի քաղաքացիները այդ, ասենք, մի փաստաթղթի բացակայության պատճառով դուրս էին մնում, հիմա դուրս չեն մնա, մենք Այդ է նոր որ խոսում ենք ծննդական եւ այլն այդ թեման, հա, թե Ծննդական ավելի շատ քաղաքացիությունը ստանալու համար էր անհրաժեշտ։ Եվ հինգերորդ կետը։ Հինգերորդ կետը աջակցության չափի վերանայում է Երևանի սահմանակից համայնքներում։ 3-ից դարձնում ենք 4 Այո։ միլիոն։ Որ համայնքներում էր 3, որ դարձնում ենք 4 միլիոն։ Երևանից բացի Աշտարակ, Արտաշատ։ Մի րոպե, Երևանում չենք փոխում, Երևանում մնում է 3։ Այո, ասում եմ Երևանից բացի 3 էր նաև Աշտարակում, Արտաշատում, Մասիսում, Փարաքարում, Աբովյանում, Նայիրի համայնքում, Նորաչնում, Գառնիում եւ Ջրվեժում։ Եվ հիմա այս բոլոր տեղերում դառնում է 4 միլիոն։ Բնակավայրերի թիվը շատ էր, այդ խոշորացված համայնքների բնակավայրերի Ես անունները տվեցի խոշորացված համայնքների, իրենց բոլոր բնակավայրերին է վերաբերում, այսինքն որոշումը։ Մոտ 150 բնակավայր։ Շատ լավ, շատ լավ։ Եվ խոսքը վերաբերում է, պարոն վարչապետ, նաև եթե թվեր ասեմ, այդ բնակավայրերում այս պահի դրությամբ ապրում է մոտավորապես 25000 մեր հայրենակից, եւ պոտենցիալը դա է, այդքան մարդու վրա կազդի, բայց նաեւ իհարկե կարող է ուրիշ բնակավայրերում ապրող քաղաքացիներ ընտրեն այս նոր համայնքները այս մեր փոփոխությամբ, եւ եթե թույլ կտաք, նաեւ ասեմ, վիճակագրությունը մինչեւ այս պահը սերտիֆիկատների տրամադրման եւ իրացման մենք ունենք երեկվա դրությամբ 5232 տրված սերտիֆիկատ, այսինքն այդքան ընտանիք, շահառու ընտանիք, եւ որից իրացվել է 2336-ը։ Եվ թիվը ամեն օր աճում է։ Այսինքն այդ մարդկանց սեփականության իրավունքը գրանցվել է, երբ որ արդեն ձեռք են բերել կամ սկսել են տուն կառուցել։ Շատ լավ։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։